10 կուսակցություն եւ 1 դաշինք։ Քաղաքի ղեկավար դառնալու համար կպայքարի 11 թեկնածու։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապայանը մրցակցությունն առողջ է համարում։ Մի բան է 2 կամ 3 մրցակից ունենալու դեպքում հաղթանակ տանել, բոլորովին այլ բան լինել լավագույնը 11-ի մեջ։ Գործող քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ հանդիպման ժամանակ ասել է թեմի առաջնորդը։ Միքայել եպիսկոպոս Աջապայանն առաջիկա թիմ ընտրություններին մասնակցելու նպատակով առաջադրված բոլոր կուսակցություններին եւ միակ դաշինքին հորդորել է պայքարել գրագետ, ազնվության, պարկեշտության եւ բարոյականության սահմաններում։ Քաղաքացու համար բարդ վիճակում ենք ապրում ընդհանրապես եւ համաշխարհային իմաստով եւ հանրապետության չափով, եւ հանրապետությունում էլ բավական դժվար իրավիճակի եւ սոցիալական, եւ տնտեսական, եւ քաղաքական, եւ այս բոլոր թոհուբոհի մեջ անհրաժեշտ է, որ մեր քաղաքը առավելագույնը խաղաղ, հանդարտ, չափավոր եւ բարեկեցիկ լինի եւ մնա եւ առավել առաջ գնա, որ ժողովուրդը լայն ընտրության հնարավորություն ունենա։ Թող ունենա, իհարկե։ Եւ լայն ընտրության հնարավորության դեպքում, այսինքն նա ով վստահության քվե կստանա, ավելի պատասխանատվությունը մեծ կլինի նրա եւ պարտականությունը ավելի մեծ կլինի եւ վստահությունը իր նկատմամբ ավելի մեծ կլինի։ Մարդիկ իրենց կամարտահայտությունը անեն շատ ազատ, զերծ մնանք ընտրակաշառքներից, ունենանք ընտրության արդյունքում լեգիտիմ ընտրված, այո, 11 ընդհանուրի մեջ քաղաքապետ, որը լուրջ պատասխանատվություն կունենա մեր ժողովրդի նկատմամբ։